Եթերում հեռանկարն է։ Անցնող շաբաթվա լրահոսում առանձնացավ երկու կարևոր իրադարձություն։ Հայաստան եւ Ադրբեջան այցելեց Միացյալ Նահանգների փոխնախագահ Ջեյդի Վենսը եւ ցամաքային սահմանով Հայաստան այցելեցին Ադրբեջանի քաղաքացիական հասարակության ներկայացուցիչները։ Ինչ նշանակություն ունեն այս իրադարձությունները մեր երկրի համար։ Այս եւ այլ հարցեր քննարկենք կանայք եւ գլոբալ անվտանգային ճարտարապետությունը մտակենտրոնի նախագահ Արմինե Մարգարյանի հետ։ Շնորհակալություն Տիկին Մարգարյան մեր հրավերը ընդունելու համար։ Սկսենք փոխնախագահի այցից։ Որոնք էին այն առանձնահատկությունները, որ դուք նկատել եք։ Բարև շնորհակալություն հրավերի համար։ Նախ այցը տարածաշրջանային էր այն առումով, որ փոխնախագահը այցելեց եւ Հայաստան եւ Ադրբեջան։ Առաջին անգամ էր նման մակարդակով Հայաստանի Հանրապետությունում տեղի ունենում այց Միացյալ Նահանգների կողմից։ Սա առաջին հանգամանքը, որ կուզենայի ընդգծել։ Երկրորդ հանգամանքը, որ այցը եւ Հայաստանում էր եւ Ադրբեջանում էր, որը ընդգծում է եւս մեկ անգամ Միացյալ Նահանգների հանձնառությունը նպաստելու Հայաստան եւ Ադրբեջան խաղաղության ինստիտուցիոնալացման գործընթացին։ Ինչու եմ ընդգծում ինստիտուցիոնալացման, որովհետեւ բոլոր պայմանավորվածությունները, որոնք ձեռք բերվեցին Հայաստանում, մասնավորապես վկայում են այն մասին, որ դրանց կիրարկման արդյունքում երկարաժամկետ հեռանկարում մենք կարող ենք խոսել արդեն Հայաստան-Ադրբեջան խաղաղության անշրջելիության մասին։ Այսինքն կարող են ապահովել բոլոր կոմպոնենտները, որոնք այս գործընթացը կդարձնեն անշրջելի։ Իհարկե, նաև կոնտենտը պետք է ընդգծենք եւ նաև այն, որ նախորդ տարի մենք Միացյալ Նահանգների հետ ստորագրեցինք ռազմավարական գործընկերության խարտիան, դրանից հետո պարտորեն տեսնում ենք, որ հարաբերությունները դինամիկ զարգացում են ապրում։ Մենք ունեցանք օգոստոսի 8-ի գաղտնաժողովը, որտեղ բացի համատեղ հայտարարությունից եղան նաև երկկողմ պայմանավորվածություններ, փաստաթղթեր ստորագրվեցին, եւ դրանից հետո օբյեկտիվորեն կար մի փոքր անհանգստություն, որ զարգացումները շատ արագ գետնի վրա արագ տեղի չեն ունենա, որովհետև մեզանում այնուամենայնիվ եկեք ընդունենք, որ կա այդպիսի ավանդույթ, երբ մենք որևէ փաստաթուղթ ենք ստորագրում, ձգձգվում է գործընթացը։ Մտածում ենք, որ փաստաթուղթն արդեն ապահովում է գործընթացի արդյունավետությունը, բայց տեսնում ենք, որ դինամիկ կերպով ամեն ինչ զարգանում է եւ այն պայմանավորվածությունները, որոնք ձեռք են բերել, կարող ենք ասել, որ հենց դրա այդ ամենի համատեքստում պետք է դիտարկենք արդյունավետությունը։ Մենք դեռ կմանրամասնենք դա, հիմա անդրադառնալով խաղաղության ինստիտուցիոնալիզացմանը, հա, այս դեպքում մենք տեսնում ենք Ադրբեջանի կողմից նախապայմանների առաջխաշում, որպեսզի ստորագրվի խաղաղության պայմանագիրը։ Միացյալ Նահանգները որքանով է կարողանում օգտագործել իր ազդեցությունը, որպեսզի այդ գործընթացը շուտապույտ տեղի ունենա։ Ի վերջո դա կարևոր հանգամանք է։ Գիտեք, այստեղ ազդեցությունից զատ կարծում եմ, որ իրատեսական կարելի է համարել գործընթացի ինստիտուցիոնալացումը, որովհետև Ադրբեջանի շահերից է դա բխում։ Այսինքն Ադրբեջանը շատ լավ հասկանում է, որ եթե Միացյալ Նահանգները խորացնում է ռազմավարական գործընկերությունը Հայաստանի հետ եւ օրակարգերը, ոլորտները խորացնում է, այդ թվում նաեւ ներառելով ռազմական անվտանգության բաղադրիչը, ապա Ադրբեջանը պետք է հետ չմնա այս ամեն գործընթացից։ Որքան էլ որ մենք գնում ենք խաղաղության, այնուամենայնիվ այդ մրցակցությունը շարունակելու է լինել, որը նորմալ է։ Այլ բան է, որ այդ մրցակցությունը պետք է մտցնել առողջ մրցակցության դաշտ, հա։ Հետևաբար ես կարծում եմ, որ իրականում Միացյալ Նահանգների փոխնախագահի այցը նպաստելու է նրան, որ Ադրբեջանը եւ Հայաստանը ժամանակի ընթացքում կարողանան իրար դիտարկել գործընկերներ։ Եվ ամենևին պարտադիր չէ, որ այս գործընթացում մեր շահերը համընկնեն եւ չեն էլ համընկնելու։ Յուրաքանչյուր օրակարգում մենք ունենալու ենք ոչ միայն իրարից տարբեր, այլ նաեւ իրար հակասող շահեր։ Հակամարտության հիմքերը շատ խորն են եւ այլն, հա, բայց միևնույն ժամանակ, երբ Միացյալ Նահանգները իր ամուր ներկայությունն է ամրապնդում այս տարածաշրջանում, երբ զուգահեռաբար լինում է եւ Հայաստանի եւ Ադրբեջանի ռազմավարական գործընկերը, երբ այնպիսի ոլորտային համագործակցություն է սկսում խորացնել, ծավալել եւ Հայաստանում եւ այդ թվում նաեւ Ադրբեջանում, հուսով եմ մենք այս մասին դեռ առիթ կունենանք խոսելու, սա նշանակում է, որ Միացյալ Նահանգները ամրապնդում է իր դիրքերը տարածաշրջանում, հետևաբար Միացյալ Նահանգների շահերից ամենևին չի բխելու կոնֆլիկտի շարունակականությունը։
Հիմա խոսելով Հայաստան եւ Ադրբեջան այցերի այդ տարբերությունների մասին, մինչ Հայաստան գալը այսպիսի կարծիք էր հնչում փորձագիտական դաշտում, որ Հայաստան այցը ավելի շատ քաղաքական ենթատեքստ ունի եւ կարծես աջակցություն է գործող իշխանություններին, իսկ Ադրբեջանում դրանք այլ համատեքստ ունեն եւ ռազմավարական գործընկերության շրջանակում է ծավալվելու։ Դուք այս հարցին ինչպես եք նայում։ Չեմ համաձայնի այդ դիտարկման հետ, ինչու, որովհետեւ նախսենք նրանից, որ մենք, ինչպես ես ընդգծեցի խոսքի սկզբում, 1 տարի առաջ արդեն ստորագրել ենք Միացյալ Նահանգների հետ ռազմավարական գործընկերության խարտիան, այսինքն այնինչ օրեր առաջ ստորագրվեց Միացյալ Նահանգներ Ադրբեջան միջև, դա մենք արդեն ստորագրել ենք, դա մենք արդեն ունենք, այսինքն Միացյալ Նահանգների փոխնախագահային մենք ընդունեցինք Հայաստանի Հանրապետությունում որպես Հայաստանի Հանրապետության ռազմավարական գործընկեր Ամերիկայի Միացյալ Նահանգների ուրեմն փոխնախագահ։ Իսկ դա նշանակում է, որ այս 1 տարվա ընթացքում մեր օրակարգերը արդեն աճել են, արդեն ընդլայնվել են եւ դրա փաստացի ապացույցը դրանք այն հայտարարություններին, որոնք արվեցին ոլորտները եւ ռազմական խոսքը վերաբերում համագործակցության մասին, ընդ որում այստեղ կուզենայի ընդգծել, որ մենք անվտանգային ոլորտում Միացյալ Նահանգների հետ բազմամյա համագործակցության փորձ ունենք, բայց ինչով է հենց ռազմական այս կոմպոնենտը բաղադրիչը առանձնանում, որովհետև այս գործարքի շրջանակներում խորանում է Հայաստանի եւ Միացյալ Նահանգների միջև վստահությունը, որովհետեւ այն ծրագրի շրջանակներում, որ մենք ստանում ենք այդ դրոնները, այդ ծրագիրը նախատեսում է կառավարություն ուրեմն համագործակցություն, այսինքն Հայաստանի Հանրապետությունը արտադրողից չի կարող գնալ եւ գնել այդ ուրեմն դրոնները, իսկ դա ինչ է իրենց ներկայացնում, որ այս ժամանակահատվածում վստահությունը այնքան բարձր մակարդակի վրա է հասել, որ դա իրականություն է դարձել։ Նույնը վերաբերում է արհեստական բանականության, ինչպես ասում են, գործարանին, հա, պատկերավոր ասած։ Նույնը վերաբերում է 1-2-3 այդ պայմանավորվածությանը, որը ըստ էության Միացյալ Նահանգների միջուկային օրենքին վերաբերող 123 օրենքի 123 հոդվածն է, ուղղակի այդպես պատկերավոր ասում են 1-2-3, բայց դա դարպասն է։ Այսինքն այն դարպասն է, որով Միացյալ Նահանգները կարող են միջուկային տեխնոլոգիաներ, սարքավորումներ եւ այլն վաճառել որևէ պետության։ Հիմա սա արդեն վերջնականացված է։ Սա կարող ենք ասել, որ արդեն գետնի վրա գոյություն ունի։ Հետևաբար, գիտեք, որակել որպես զուտ քաղաքական ես չէի շտապի, այլ ես կասեի, որ դա ուներ մի քանի բաղադրիչների ամբողջություն՝ քաղաքական, տնտեսական, ռազմական, ռազմավարական։ Հա, այս բոլորը միասին կարող ենք ասել, որ այն պատկերներ, որ մենք ստացանք Հայաստանի այցի արդյունքներով։ Իսկ ինչ վերաբերում է Ադրբեջանին, նորից ես չէի շտապի ասել, որ գիտեք, մենք հիմա փորձում ենք համեմատել ինչ ունենք մենք, ինչ ունենք իրանք, ես չէի փորձի դա անել, ինչու, որովհետև իրենք նոր են ստորագրել ռազմավարական գործընկերության փաստաթուղթը, եւ ես վստահ եմ, որ 1 տարվա մեջ իրենց արդյունքները պակաս տպավորիչ չեն լինի, քան մերը։ Անդրադառնալով Հայաստանի բալանսավորված քաղաքականությանը, հա, Վենսի այցից հետո ավելի շատ հնչեց կարծիք, թե արդյոք Հայաստանը կարծես փոխում է իր կողմնորոշումը դեպի Միացյալ Նահանգներ։ Կա այդպիսի բան, որքանով է այն տեղավորվում բալանսավորված եւ բալանսավորման քաղաքականության մեջ։ Գիտեք, ես կարծում եմ, որ ամբողջովին տեղավորվում է, որովհետեւ ինչ է իրենց ներկայացում այդ բալանսավորման եւ բալանսավորված արտաքին քաղաքականությունը, որ մենք ընդլայնում ենք մեր ռազմավարական գործընկերների ցանցը։ Դա նշանակում է, որ մենք փոխշահավետ, սա ուզում եմ հատկապես ընդգծել, փոխշահավետ համագործակցություն ենք ծավալում այն գործընկերների հետ, որոնք հետաքրքրված են ուրեմն ներդրում ունենալ, մասնակցել ոլորտային համագործակցություններում, բայց այստեղ պետք է լինի փոխշահավետ։ Եվ սա հենց այն հիմնական, գիտեք, մթնոլորտային տարբերությունն էր, որ պետք է ընդգծենք Վենսի այցի շրջանակներում։ Յուրաքանչյուր բառ, որ օգտագործվում էր իր կողմից, փոխշահավետության համատեքստում էր օգտագործվում, այսինքն չէր ասում, որ գիտեք, մենք օրինակ ձեզ այս տեխնոլոգիան տրամադրում ենք, որպեսզի դուք ավելի լավը դառնաք, ավելի հզոր դառնաք։ Ասում եք տրամադրում եք, որտեղ դա մեր շահերից էլ է բխում։ Այսինքն ես չէի ասի, որ այստեղ մենք մեր ուղղությունը, մեր ճանապարհը փոխում ենք դեպի միացյալ, որովհետև եթե մենք նման բան անենք, մենք դա ամբողջովին կհակասի
բալանսավորված եւ բալանսավորման արտաքին քաղաքականությունը եւ ըստ էության մենք կրկնենք նույն սխալները, որը մենք արել ենք 90-ականներից սկսած, ինչպես ասում են բոլոր ուրեմն ձևերը մեկ զամբյուղում կտեղավորենք։ Այդպես չի կարող լինել, հա։ Հետևաբար ես կարծում եմ, որ այս գործընթացները ամբողջովին տեղավորվում են հենց բալանսավորված եւ բալանսավորման արտաքին քաղաքականության տրամաբանության ներքո։ Ինչ են ցույց տվել ձեր դիտարկումները, ինչպես են այս ամենին նայել դրսից, օրինակ Ռուսաստանը, Իրանը։ Տեսեք, Իրանի վերաբերյալ մանիպուլյացիաները բավական շատ են, բայց երեք էլ մենք տեսանք, որ Հայաստանի Հանրապետությունում Իրանի Իսլամական Հանրապետության դեսպանի խոսքը բավական այսպես կոնստրուկտիվ էր եւ տպավորիչ էր։ Մանիպուլյացիաները շատ են, ես մեր ունկնդիրներին կհորդորեմ, որպեսզի հնարավորինս զերծ մնան այդ մանիպուլյացիաներին տրվելուն, հա։ Հայաստանի Իրանի միջև շատ սերտ է կապը, շատ ամուր է կապը, վստահության մակարդակը շատ բարձր է եւ որևէ բան չի արվում, որը կարող է հակասել Իրանի շահերին ավելին, Հայաստանը իր ուժերի ներածին չափով նաեւ որոշակի առումով ուրեմն աջակցում է, նպաստում է, ես կարող եմ ասել Իրան եւ այո, Միացյալ Նահանգներ երկխոսությանը, հա, եւ սա օբյեկտիվ է, սա նորմալ է, որքանով է այդ ուրեմն մեծ ուրեմն շարավիղը սա հարցի մեկ այլ կողմն է, բայց Հայաստանը շատ կոնստրուկտիվ դիրքերից է հանդես գալիս, Միացյալ Նահանգներ եւ Իրան այս շատ խառը իրավիճակում, հա։ Ինչ վերաբերում է Ռուսաստանին, այստեղ իրավիճակը բավական մտահոգիչ է։ Պետք է արձանագրենք, որ Ռուսաստանը սասկացրել է իր հռետորաբանությունը, մենք անթակույց լսում ենք, որ նույն Եվրոպական միության հետ եթե խորացնում եք հարաբերությունները, մի մոռացեք, որ դա արդեն այլևս վերածվում է ռազմաքաղաքական կառույցի, մեր հանդեպ թշնամաբար է տրամադրված, նույն, բայց գիտեք, ես այստեղ կուզենայի ընդգծել մեր համար ամենադժվար թերևս ռուսների հետ աշխատելու ոլորտը լինելու է հենց կոնցեսիոն պայմանագրի շրջանակներում այդ աշխատանքը եւ այստեղ թերևս ամենավատ տարբերակը, որը կարելի է ընտրել, դա բանակցային գործընթացի մեջ մտնելն է, որովհետեւ յուրաքանչյուր պարագայում, երբ ռուսական կողմի հետ մենք մտնում ենք բանակցային գործընթացի մեջ, այսինքն մենք փորձում ենք կոնտր առաջարկներ ներկայացնել կամ փորձում ենք առաջ տանել մեր շահը ներկայացնել, որ երեք այստեղ սա մեզ պետք է, սա անհրաժեշտ է, այս մասին վարչապետն էլ խոսեց, հա։ Դա հավելյալ լծակ է օգտագործում Ռուսաստանի կողմից մեր վերաճնշումներ գործադրելու, հետևաբար ես կարծում եմ սա մեր համար մեծ մարտահրավեր է լինելու, մենք պետք է պատրաստ լինենք հաղթահարելու նաև այս մարտահրավերը։ Մի բան է ցանկությունը, մի բան է հնարավորությունների դաշտը, որքան է այդ հնարավորությունների դաշտը, որ թույլ է տալիս ավելի շահեկան դիրքերից հանդես գալ այս։ Գիտեք, ես պայդրությամբ ես չեմ կարող այդ հարցին ուղիղ պատասխանել, բայց ես կարծում եմ, որ տնային աշխատանքը արված է մեր կողմից, որտեղ են խոցելի կետերը եւ որտեղ են հնարավորությունները, որ կարող ենք օգտագործել ռուսներին, գիտեք, համոզելու, միգուցե այսպես ձևակերպեմ, որ այնուամենայնիվ սա Հայաստանի Հանրապետությունն է եւ այստեղ մենք ունենք մեր սուվերեն շահերը եւ եթե մեր շահերը հակասում են ձեր ներկայության հետ, ապա այդ հարցերը պետք է լուծեն ի օգուտ մեր սուվերենության։ Անդրադառնալով Վենսի այցին Ադրբեջանում նրա այցը ինչով առանձնահատուկ եղավ։ Բավական հետաքրքիր ձևակերպումներ եղան, կուզենայի հատկապես ընդգծել, գիտեք, մարոկները դիվանագիտության մեջ շատ կարևոր են, երբ Վենսը խոսեց առաջին տիկնոջ մասին, շատերին կարող է թվալ, որ սա զուտ կատակ էր, բայց սա չէր կարող մասնավորապես Ադրբեջանում ընկալվել որպես կատակ, որովհետև դա իրենց համար բավական նուրբ հարց է, իրենք շատ այսպես իրենց խեղճացած են զգում այս հարցում, որովհետև շատ լավ հասկանում են, թե դրսում արևմուտքում դա ինչպես է ընկալվում։ Դե ինչպես ընդգծեցի ռազմավարական գործընկերության խարտիաներ, որը իդեպ բավական հետաքրքիր ոլորտներ է իր մեջ ներառում, այնտեղ խոսքը գնում է եւ խաղաղ-միջուկային ոլորտին, եւ արհեստական բանականության ոլորտին, եւ պաշտպանական սպառազինություններին։ Դրա համար եմ ընդգծում, որ եկեք սպասենք դեռ 1 տարի, տեսնենք թե ինչպես է միսոարիում ստանում այդ փաստաթուղթը, եւ իհարկե խաղաղության գործընթացին հանձնառությունը, որը շատ կարեւոր էր։ Բայց այնուամենայնիվ, ինչպես տեսնում եք, դրանից անմիջապես 1 օր հետո Ալիևը նախագահ Ալիևը հարցազրույց տվեց, որտեղ
հռետորաբանությունը Հայաստանի նկատմամբ գրեթե չէ տարբերում են հռետորաբանությունից, որը եղել է նախկինում, այսինքն նորից հայտարարությունը բավական խորը նստած էր, այսպես ագրեսիան այնուամենայնիվ նկատվում էր։ Հիմա սա արդյոք կարող է նշանակել, որ արտաքին եւ ներքին խոսակցությունների մեջ մեծ տարբերություն կա, այսինքն գուցե փակ դռների հետևում այլ բան է տեղի ունեցել եւ դա ցույց տալու համար։ Շնորհակալություն այս հարցը տալու համար։ Ես երբեմն այն ինչ հիմա Ադրբեջանում կատարվում է համեմատում եմ նրան, ինչ որ մեր մոտ էր կատարում, օրինակ մինչեւ 2020 թվականը, հա, 2018 թվականը, երբ մենք բանակցում էինք մի բանի շուրջ, բայց Հայաստանում մենք խոսում ենք լրիվ այլ բաների մասին, հա, երբ խոսքը վերաբերում են Լեռնային Ղարաբաղի հակամարտությանը, նույնը կատարվում է Ադրբեջանում։ Իրենք փակ դռների հետևում խոսում են մի բանի մասին, բայց պետք է կարողանան նաև ներքին լսարանին որոշակի առումով, այսպես ներքին լսարանի սպասումները արդարացնել, հա, եւ նաեւ ինչու՞ չէ ռեժիմի պահպանման այստեղ խնդիր կա։ Հետեւաբար սա շատ ընդգծված երևում է։ Ես դժվար եմ պատկերացնում, որ պաշտոնական բանակցությունների ժամանակ Ալիևը կարող խոսել Արևմտյան Ադրբեջանի մասին, բայց բանակցություններից հետո, հա, ամերիկյան կողմի բանակցություններից հետո ինքը հարցազրույց է տալիս եւ խոսում է համայնքի իրավունքների մասին, կոլեկտիվ վերադարձի իրավունքների մասին եւ ասում է, որ Հայաստանը պետք է ապահովի այդ իրավունքները, եթե ուզում է, որ արցախահայերը վերադառնան, օրինակ գնան Արցախ։ Այսինքն այստեղ ասում է այն, ինչ որ ներքին լսարանի համար հաճո է, բայց ես վստահ եմ, որ միջպետական շփումների ժամանակ ինքը նման բան չի կարող ասել, որովհետև դա նշանակում է ինչ։ Դա նշանակում է կոնֆլիկտի շարունակականություն։ Իսկ ինչ էր ասում Վենսը Հայաստանում Հանրապետության վարչապետի հետ ասուլիսի ժամանակ, ասում էր, որ խաղաղությունը կերտում է նրանք, ովքեր կարողանում են կենտրոնանալ ապագայի վրա։ Անդրադառնալով Հայաստան այցին ադրբեջանցի փորձագետների, սա իրականում իմիտացիա է, թե խաղաղությանը նպաստող իրական գործընթաց։ Եվ այն, ես կասեի եւ, հա, ինչու եմ ասում։ Որն է ավելի շատ։ Որովհետեւ մենք գիտենք, որ Ադրբեջանում քաղաքացիական հասարակությունը ասված է, մի փոքր ուռճացված է, այնտեղ վերահսկողությունը շատ բարձր է։ Սա մեկ, բայց մեզ պետք է հետաքրքրի մեր ներքին գործընթացները։ Նախ նշանակալից էր, որ առաջին անգամ ցամաքային ճանապարհով ադրբեջանցիները ուրեմն մուտք են գործում Հայաստանի Հանրապետություն։ Երկրորդ շատ կարևոր է խաղաղության ինստիտուցիոնալացման համատեքստում շատ կարևոր է մտավորականների, քաղաքասարակության, փորձագետների, հա, այն ակտիվ շերտի փոխգործակցությունը համա, որովհետև ինչու, որովհետև այդ ընթացքում մարդիկ ներկայացնում են մտահոգությունները, հարցեր են տալիս, սկսում են իրար ճանաչել, կարևոր մեսիջներ են տալիս։ Այսինքն այս առումով ես միանշանակ դրական եմ գնահատում։ Այլ հարց է, որ պետք է հնարավորինս անել ամեն ինչ, որպեսզի գործընթացը Հայաստանի Հանրապետության համար, Հայաստանի ներքին ուրեմն լսարանի համար լինի ներառական։ Դա չեն կարող ակնկալել Ադրբեջանից, հա, բայց մենք պարտավոր ենք դա պահանջել Հայաստանից, որովհետև մենք ժողովրդավար ենք, ինչը չի կարելի ասել Ադրբեջանի մասին, հետևաբար հնարավորինս պետք է ընդլայնեն շրջանակները, պետք է լինեն երկխոսություններ նաև լրատվական դաշտի ներկայացուցիչների, գիտական թևի ներկայացուցիչների, առևտրային, տնտեսական եւ այլն եւ այլն։ Եվ սա ի վերջո նպաստելու է փոխվստահության ամրապնդման միջոցների կիրարկմանը ժամանակի ընթացքում, բայց ես սա միշտ ասում եմ երկարաժամկետ ներդրում է սա։ Շնորհակալություն Տիկին Մարգարյան, ես հիշեցնեմ իմ զրուցակիցը Արմինե Մարգարյանն էր։